In the Mottake, who is the one in the water, the dog said, no, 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 yet, most of the country was in China. Only much of each other. I took a station in the Larva to Sunken in the yes, we have a mask on a million. I think that mask at Saksaman, Larvat's Vichaka. In Chover at Vichaka, Larvat, signal in short, larva to tune in a very inching on my cock and answering pot wandering, coat room, in short carcass lettings, concealer with Zaman, Oscar Nationing. Make look in answer, Bosti Carts and Dimas come the lake. Watch me carcass can while carcass netching can. Yellow money who lets her, Madus Fume, Bush, Etuzuna Caribe, Warren, Naked Tishnamin, Yetrish Hansun, Nay, then yes, other Chirish Hansun. How watch me come on Jafnik Chi? Incha cartoon chine malan nare cartoon damela na kosan te na kalan Nikol Pashinyan ni mas ni arte ne ipu tari. Baz yerekwa kar ka khosa ho Nikol Heratsi ne chesh. Yerekwa kar ka khosa ine ro jod inchwe kar ta kar dirusun ne yer karat zikum yete nakh duka inchwe yer karat zikum vorbe sar ta kar dirusun ne zut okta gortu me kendi mutsun ne laret ne lo michot vorbe. B zey zernar kas voch mi michot tsankali artsun chi talis. Եվ երրորդ կարգախոսը, ժողովրդի քանի հայերական եկեղեցու պատմությունը, ինչու եք ուզում տարական դասարանների երեխաներին սեռական դաստիարակություն մատուցել։ Միակ թող ինձ ադեկվատ, ողջամիտ, ոչ հիմար քաղաքացի, ով կա այսքանը լսելուց հետո դեռ այդ արդյունքը հիմնավորի, թե այս խնդիրների վերանումը ինչ կապ ունի սահմանի հետ, պատերազմի հետ, հիմա ինչ որ կրակում են սահմանի, ուրեմն ոչ մի խնդիր պետք է չնկատել ու նստել, ընդ որում ամենազավեշտալինն է, որ այս թեզերը մեդիամիջավայր նետողները ամենամեծ սրիկաներն են ներել այս տեսանկյունից։ Ապրիլյան պատերազմի ժամանակ, չգիտեմ, բահերով կռվող, վիլակ խաղացող Խաչատուրովի մասին թեզեր մորինող, չգիտեմ, 2018 թվականի ադրբեջանի ակնհայ զորքերի կուտակումը, որ ասում էին սուտը նկարածել է, նկարածել է տասնյակ միավոր զրահատեխնիկան, որ մոտենում է սահմանին, ասում էին սուտը չկա այդ բան։ Հիմա այս մարդիկ մեղադրում են մեզ, որ մենք վիցիցիլի բան երկրի պաշտպանունակությանը մեջքից հարված ենք ասում։ Հիմա ես մյուս դրամաբանական հարցն եմ տալիս. Որն է երկրի պաշտպանունակությանը, չգիտեմ, զինվորի բարոյական վիճակին ավելի մեծ հարված։ Երբ որ ասում են, որ իրենց ընկերները խոտ են ուտում հաշտյունը, չգիտեմ, բահերով են կռվում, ծախված պատերազմ է, չգիտեմ, Գենշտաբի պետը մակալ են խմում բիլիարդ է խաղում, այս ավելի մեծ հարված, թե որ ասում ես հայրաքելական ընկերոջ պատմությունը չի կարող դրոցից։ Ես այդ կորելյացիան եմ ուզում հասկանալ։ Երբ է վերջի վերջո այս երեսպաշտությունն ու ցինիզմը, լավ, սրանք չեն դադարում, սրանք օրնակորդիները, որոնք մինչև վերջ իրենց օրնակորդությունը անելու են, բայց մարդիկ երբ են դադարելու, սրանց տված այդ խոտը ուտել, ինչքան կարելի է նույն էմոցիոնալ կնոպքի վրա կանգնել ու չփորձել ուղևը աշխատացնել, հաստա չէ, ամեն ինչ մակերեսի վրա ոչ մի գաղտնի բան չի արվում, ով է ձեզ խնդրում գնալ այդ ֆեյքային, չգիտեմ, ԽՎԶ նյուզերի բանի հրչեր վերնագրերը, կարդալ միան լայախ չանել է 5 րոպեանոց վիդեո կամ 500 բառանոց տեքստը կարդալ, ինչքան կարելի է այդպես անուղեղ կենսակերպ վարել, ինչքան դեռ բնակության այդ միա ինչ-որ սեգմենտ,
Հերիք չէ անուղեղությունը դրսևորում է, մի հատ է դրանից ելնելով հիստերիկանում է, հայը Նիկոլ Փաշինյանները լինելու, իրանց մոտ հաղթարշավա լինելու, որտեղ հայ մարդը չի ուզում մտածի, ինքը ուզում է, որ իր տեղը մտածեն, լուծումներն է, վերաբերմունքն է թելադրել ու իրանք հետ այդ ավտոպիլոտով ապրեն, էլ էսա, իսկ ինչ վերաբերում է արտակարգ դրության, նամանակ ընչեց է այդ հարցադրումը։ Այս պահի դրությամբ, երբ մենք արդեն հասել ենք աշխարհի 22-ի մեջ, հա, միլիոն հոգուն ընկնող վարակակիրների, մահացողների, նոր վարակողների ցուցանիշով, ակնհայտ է, որ մենք պապալել ենք այդ արտակարգ դրությունը, լոկդաունը, իմաստ չունի արդեն, հասկանում եք, եթե Բելարուսիան ու Շվեդիան արտակարգ դրություն չեն մտցնում, համատեղելի ցուցանիշներ ունեն, քան դու, որ մտցրել ես, նշանակում է, քո արտակարգ դրությունը պարզապես իմաստ չունի։ Հիմա պետք է գնան այդ դրամաբանությամբ, որովհետև այս կրկեսի շարունակությունը ածանցյալ բերում է շատ դուրս տնտեսական հետևանքներ։ Ու ես ձեզ հավաստիացնում եմ, կարող է գա մի օր, որ մարդու համար այդքան սարսափելի չէ լինի կորոնավիրուսը, ինչքան ես դա ասել եմ դեռ երբ որ նոր էի մտցնում արտակարգ դրությունը, քան դրա տնտեսական հետևանքները։ Այն օր մեր դիմեցին կերների հետ էի խոսում, ասում լավ, ինչ են, մարդիկ ինչով են հացարում, ասում դա առաջ երկու ամիսը ով փող ուներ, ով հավաքած փող ուներ, չգիտեմ, ով խոպանից էր բանանում ստանում, ով գնաց վարկ վերցրեց, այդ առաջ երկու ամիսը սուպերմարկետներից առաջտուր էին անում, երկրորդ երկրորդ ամիսը երկու ամիսը սուպերմարկետներից առաջտուր չէին անում, որովհետև քեշ փող չունեին, դեռ մեն միսեայով այդ իրանց բուտկեքից բակերի փոքր խանութներից, բայց այդ բուտկեքն է, հա, բան չի, American Express Gold Card-ով չի, էլի, ասենք ինքն է սահմանափակ ռեսուրս ունի, որի պայ այդ Նիսիայի տետրնելա դաթարելու լրացնել, այդ դրանից հետո ինչ են ուտելու։ Ու ինձ ուզում եք բացատրեք, որ Նիկոլի այդպես լալահարաշ բանը, տեքստերը մարդկանց կշտացնել, այդ ինքը հացի փող չունեցավ։ Իսկ մենք արդեն գալիս ենք այդ հանգրվանին, որ այո, մեր մոտ այդ թվում նաև կարա պարենային ճգնաժամ սկսի, եթե կտրուկ պետական լուրջ միջոցներ չձեռնարկեն, իսկ սրանից զբաղված են մենակ նրանով, որ հանկարծ ու հանկարծ թույլ չտան ընդդիմադրել, ոչ միայն ընդդիմությանը, այլ առանձին վերցված ընդդիմախոսի փողոցային ակցիաները։ Նիկոլիչ, որ հիվանդագին վախ ունի փողոցային ակցիաների նկատմամբ, չնայած գուցե այդքան է հիվանդագին չի, փողոցով եկածը հաստատ լավ գիտի փողոցի ուժն ու պոտենցիալը։ Պարոն Տերնակալյան, երբ որ սահմանում լարված իրավիճակ էր, ոչ միայն ընդդիմադիրները փորձում էին ակցիա անել, այլ նաև վարչապետը կառավարության նիստի ժամանակ ասում էր, կարող է բոլերվել էր ադրբեջանցիները, հա, եւ նաեւ առաջին դիկինը ուշագրավ, այսպես ասած, պացիֆիստական դրսևորումներով հանդես եկավ, ինչպես կմեկնաբանեք, հա, Գերագույն գլխավոր հրամանատարի եւ նրա ընտանիքի նման արձագանքները։ Իսկ որ առաջի օրն է, այդ որ արդեն էսկալացիան սկսել է, Բրետանիա արդեն ու առնվազն ականանետներ է կիրառում, տանկ առաջի անգամ կիրառում 5 տարվա մեջ, ասես բոլորը սպասում են ինչպիսին կլինի պետության ղեկավարի արձագանքը, մեկ է հո Շուշանիկի վիդեոն եկեք գցենք, ԱՐՓ-ի, հա, ԱՐՓ-ի վիդեոն եկեք գցենք, կներեք բանը, այստեղ մեկ ԱՐՓ-ի վիդեո ենք ցույց տալիս, մյուս օրը բանը թթվի քարի դեպքում ասպակավ ավտոն են մոռացել, ոնց որ լավ հասկացանք փողոցները չգիտեն զեկուցման կարգը, ընթացակարգը չեն հասկանում, որ ոնց որ Խաչատուրովը չէր կարա բիլիարդ խաղար, որովհետև այնտեղ ազդարարման երաստիճան համակարգ կա, հա, տենց է Նիկոլ Փաշինյանը չէր կարա այդ նիստի ժամանակ իմանալ, որովհետև երբ որ այդ ծրացումը եղել է, Գենշտաբի պետը, պաշտպանության նախարարը ու երկրի գործադիրի ղեկավարը տվյալ պարագայում ստանում է զեկուցագիր օպերացիա բանակի օպերացիա վարչությունից, Գենշտաբի պետից եւ այլն, այսինքն ինքը ոչ միայն գիտեր, որ երբ ասկսե, որ մատույցներում ա եղել, ինչ ուժեր են կիրառվել իսկ կոմից, ինչ հակազդեցություն ա ստացել, ու հիմա թատրոնը կառավարության նիստի խաղացնելը, էլի ես ռեզումը չեմ հասկանում, Աննա Հակոբյանի հետ հիվանդագին մոլուցքը խաղաղություն բան ու հետո մենակ էլի չի, բա որ իրաց համակիններ երեք սկսեցին ադրբեջանցի Մարտիրոսի ու իննա երեխայի թաղման լալա առաջ կրեսքին է տարածել, ինքայինը Դաշինքի պատգամավորներից մեկի օգնական ու Նիկոլետ Քայլաց ինչ-որ համակիրներից մեկը երկլեզու, հա, հայերեն ու անգլերեն տեքստ էին տարածում, որտեղ անգլերեն տեքստում կիրառվում են մարդ և բարը, որ նշանակում է շերի նահատակ, հա, ու տենց վա երեխեն որ մնաց, այդ խաղաղության հարոզից երբ ես անգլուր գալ, չի աշխատում, ու ես ամեն ինչ ես ամեն ինչը համադրելով, իր թույլ է տալիս առնվազն մտածել այն հիպոթեզի մասին, որ
գուցե Նիկոլը փաստի առաջ է հայտնվել, գուցե մեր բանակը հասկանալով, որ սրա վրա հույս դնել չի կարելի, ինչ որ առանց զեկուցելու ասեմ, թե ինչ ստեղծել է մի իրավիճակ, երբ որ Նիկոլ Փաշինյանը կարողացել է միջամտել post factum, ու հիմա դրա համար է ցայգնոտը պայմանավորված, որտեղ եթե նայեք առաջի օրվանից, առաջի մի քանի ժամը Նիկոլական ֆեյքերը լուր էին, չգիտեին ինչ անեն. Հետո երեկոյան սկսեցին հարցակվել Խայսակի համաձայն ընդդիմախոսների վրա, որովհետև պարզվեց, որ նրանք ուրիշ բանի պիտանի չեն. Երեք ՊՕԱԿ-ի ղեկավարը, այդ էլ է եզության գագաթնակետ, Facebook-ում բաց հայտարարում է, որ ինֆորմացիոն պատերազմի համար կամավոր է, երեք հավաքագրում ու կուրատորի անունն է դրել, բայց մեզ մարդն է զբաղվել, ոնց որ ադրբեջանցիք երբեք չէին իմանալու, այսինքն ինչ էիք անում ես երկու տարի, եթե պտի բանը ճգնաժամային պահակը, դուք սկիչ ունեք մարդով, պետք է զբաղվի տեղեկատվական դաշտով. Հետո ասինարը չէ, ոնց որ թե պրոբլեմա դառնում, որովհետև այն մարդուն ու Նիկոլը տենց հեռախոսով գաղտնալսված ամեն գնով հալածում է, նրա տղեն հողերը ազատագրում ընդեր, հերոս է դառնում, մեր խոսխանձովը տենց մնում է բորդին, սկսեց արդեն երեկվանից զորավար Նիկոլի գերագույն գլխավոր հրամանատար, սենց արդեն զորավար Անդրանիկի ձիու վրա սենց շաշկով մնում նկարային բանամենցուստային, ոնց է ինքը հերոսաբար թողուզ ազատագրում, հա? Այս մարդիկը չեն է կողնորոշվել ինֆորմացիոն, ինչ ալիքս է, հիմա այտենց գնում են դեպի հերոսականացման ու ակցենտը նրա վրա է, որ Նիկոլը գերագույն գլխավոր հրամանատարը առանց իրա ոնց կարելի ամեն ինչը լինել, չէ՞ ժողովուրդ ջան, նախ դե յուրը ու դե ֆակտո է, Նիկոլը երբեք չի եղել գերագույն գլխավոր հրամանատար, որովհետև դա մեր սահմանադրությունը նախատեսում է, որ գործադիրի ղեկավարը ստանձնում է այդ կարգավիճակը, մենք միայն երբ որ պատերազմական դրություն է հայտարարում Հայաստան, որը մեծ հավանականությամբ երբեք չի լինելու, առ այս վարկյան զորքերի գերագույն գլխավոր հրամանատարը ըստ օրենքի հանդիսանում է գլխավոր շտաբի պետը. Երկրորդը, դատելով Նիկոլի այս ռեակցիաներից ու իշտ շրջապատի ռեակցիաներից, եկ մինչև հիմա չեն հասկանում, թե ինչ պետք է անել այս վիճակում, ու օրինակ իմ ակնկալիքը իրականում այն որ լավագույն լուծումն է, որ իրենք հնարավորինս քիչ միջամտեն, քիչ խանգարեն բնային ու գեշտաբի։ Աննան քիչ ես ինչ որ կամուֆլաժներով ռազմայինասիրություն ֆոտոշարքեր անի, Նիկոլը Ուազների ու չգիտեմ Փիպերտի մասին քիչ հարցեր տա, ելակ ասում է առաջինից թե չէ, իրանք ինչքան քիչ են միջամտում, ո արդեն 2 տարի ցույց է տալի, հա, զարմանալիորեն այդ առանձին ոլորտը կամ այդ գերատեսչությունը ավելի արդյունավետ է։ Իսկ դիվանագիտական ճակատում ինչպես կգնահատեք միջազգային արձագանքները, հա՞։ Տեսեք, ձեր հարցը նախորդ շատ լավն էր էլի հարկի վերաբերյալ, որովհետև ստեղ է, եթե կատակ ու սարկազմ մի կողմ դնենք, ես մտավելի ռիսկեր եմ տեսնում, որովհետև իրոք էլի ասենք ինչ է սրանց թվում, Սերժ Սարգսյանը հարկի տեղը չգիտեր, որ այն միջադեպերի ժամանակ չէր փորձում հարկին ներգրավել կամ հարկից զոր բերել, դա ունենալու էր հետևանքներ, նախ ակնհայտ է, չէ՞, որ հիմա ՀԱՊԿ-ը ցենց ռուսական 5 դիվիզիա չի մտնելու Դաղստանից Ադրբեջանը կատոկելով գնա, որովհետև Ռուսաստանը միշտ փորձել է ոչ թե Հայաստանին հաղթացնել կամ Ադրբեջանին հաղթացնել, միշտ փորձել է պահպանել այդ հավասարակշռությունը որպես ազդեցության գլխավոր լծակ Հանդրկովկասյան երկու պետությունների նկատմամբ, հա, հիմա այս ակնկալիքը որնա, ես կարամ ենթադրեմ, որ ակնկալիքը հենց էտա, որ մերժում ստանան ՀԱՊԿ-ից ու ևս մի հաղթատուղթ ունենան հակառուսական տրամադրություններ Հայաստանում հրահրելու համար, որ տեսեք, մեր դաշնակիցը իր պարտականությունները չարեց, դե եկեք բազար հանենք, մեզ ՆԱՏՕ-ն ու Անտանտը կփրկեն, որտեղ ակնհայտ է իմ համար արդեն մի տարի է դրա մի տարի ծառայ դրա մասին բարձրաձայն եմ ասում, Նիկոլ Փաշինյանի գենեզիսի այս շրջանում, հա, ինքը մենակ մի օրակարգ ունի, ստանալ անվտանգության երաշխիքներ ու ստանալ անվտանգության երաշխիքներ որտեղից որ հնարավոր է, արդեն ակնհայտ է, որ Ռուսաստանից դա չի լինելու, միակ հույսը մնում է արևմուտքը, արևմուտքն է երաշխիքների դիմաց ունի կոնկրետ նախապայմաններ, Լանզարոտեի կոնվենցիա, առաքելական եկեղեցու պատմությունը դպրոցի ցաններ, սեռական փոքրամասնությունների խտրականությունը քրականացնել, ռուսական ռազմաբազան Հայաստանի ցաններ, ռուսական ալիքները արգելել, որտեղ արևմուտքում է չեն էլի ուլեր նստած, որ Նիկոլի sense կլորացած աչքերով, թափթիշներով, խաղացնելով ազնիվ խոսքին կհավատան, ասում են արա գործ, ցույց տուր արդյունք եւ ըստ այդ ենք քննարկենք, դու կարողանաս
քո տիկին Սաշիկի հետ կուտակած է ցիգարետա, դամանդա, ժեշտանչիայի փողերը դուրս վայելես, թե չես կարող այդ ամբողջ ոնց ասեմ, պանորաման, որ ինձ է երևում։ Շնորհակալություն։